Նոր ջրագծեր, նոր խնդիրներով շուրջօրյա ջրամատակարարումը Գյումրու Գարեգին Ա 53 շենքում կարգավորվել էր արդեն 1 ամիս, սակայն բնակիչների ուրախությունը երկար չի տևել։ Ջրի ուժեղ ճնշմանը չեն դիմացել շուրջ կես դարյա վաղեմություն ունեցող շենքի ջրագծերը։ Արդեն մի ամիս է նոր ջրագծերը միացրել են, շուրջօրյա ջուր ունենք, շատ գոհենք այդ պահից, բայց արդեն 2 շաբաթ է, իսկ վիճակն է, պատվալը կլցվի ջրերը։ Քանի օր է լրիվ հարևանությամբ դուլերով ջրերը կրում լցնում ենք կանալիզացիան։ Պատճառը այն է, որ տրուբեն նապորը ուժեղ է ջրի, տրուբեքը փտած է, հեղա 60 տարի է շենքի մեջը կապրինք, տրուբեքին տերեղնող չկա, 2 մետր տրուբա է, պետք է կամ փոխեն, այսօր 2-ս կքցեն։ Ջուրը կլցվի պատվալը, շենքի էս քարերն է բան եղել, արդեն վախենանք է արդենք էլի ֆունդամենտը թուլցել է արդեն, որտեղ ինքը պատվանն է շատ խորունկ է, ջուրը անցել է ֆունդամենտի տակը, վախենանք է արդենք։ 4-5 օր շարունակ այս շենքի բնակիչները ստիպված են նկուղներում կուտակված ջուրը տույլերով դուրս անել։ Ջրախողովակների վնասման հետևանքով հոսող ջուրը կարող է վտանգել առանց այն էլ արդեն 4-րդ աստիճանի վթարայնություն ունեցող շենքի ամրությունը։ Սա հարևաններով պատվալի ջուրը գնա մետրից ավել ջուր գլցվի, ամեն օր կարենք թափենք։ Մինչև ժամը 12-ը ջուր դարդեցինք, տեսանք որ էլ հնար չկա, նորից բանը առավոտ էլանք սկսենք նորից էլի ջուր կարել։ Խնդրի մասին բնակիչները բազմաթիվ անգամ տեղյակ են պահել պատասխանատու կառույցներին, սակայն անօգուտ։ Շապատից ավել է զանգ կուտամ իարեդևից, այսօր 3 անգամ զանգ են տվել, սին այսօր գործունին աշխատողները, 2-ս կուկանք, 3 զանգ եմ տվել, էլի նորից գործունինք, այսօր կուկանք, սա քաղաքի վիճակը է դեք, մենք ինչ ենք, եկան մի ադամ նայեցին, տեսան, թողին գնացին, համատիրությունը գցեք ջերմուղի վրա, ջերմուղները գցե համատիրության վրա, բայց շենքի մեջը, որ նոր շենքի ներսում է գտնվում, ուրեմն բանը համատիրությանն է։ Համատիրությանը կսենք չեն կա, քաղաքապետարան, մազպետարան կսենք չեն կա, հեշմարտիրություն չի մի։ Համատիրությունը մենակ բարի էլի ջուրը կտրի, ըստեղ, մենք մեր ուժերով կունեցենք։ Կուտանք, գումարի կուտանք։ Մենակ կան սարկենց, բայց ի՞նչ կեղն է շենքը փելվիգը։ Գյումրի կենտրոն համատիրության պատասխանատուների տեղեկացմամբ իրենց մասնակետի հիվանդացության պատճառով նախատեսվող աշխատանքները ձգձգվել են։ Խոստացել են նոյեմբերի 19-ից վաղ առավոտյան վերացնել առաջացած խնդիրները։ Իսկ Շիրակ ջրմուխ գոյուղի փակբաժնետիրական ընկերության պատասխանատուներն էլ խոստանում են նոյեմբերի 19-ին առավոտյան անջատել շենքի ջրամատակարարումը վթարը վերացնելու համար։ Լուսնե Պողոսյան, Խան Հովանիսյան, այսօր։